Այս օրերին հաճախ է խոսվում ձայների փոշիացման մասին, այդ թեզի կեղծ կամ իրական լինելու մասին, հատկապես ԿՀ-ի հրապարակած տեսանյութից հետո։ Եկեք գործնական օրինակում համոզվենք, կա այդպիսի բան, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն Ազգային ժողովը պետք է ունենա նվազագույնը 101 պատգամավոր։ Սա նշանակում է, որ ընտրությունների ժամանակ անցողիկ շեմը հաղթահարած ուժերի միջև պետք է բաշխվի 101 մանդատ։ Եկեք մի պարզ վարժության օրինակով ցույց տամ, ինչ է նշանակում փոշիացում և ինչպես են բաշխվում մանդատները։ Ենթադրենք, Ազգային ժողովի ընտրություններին մասնակցում է 100 մարդ, և այդ 100 մարդուց 40-ը իր ձայնը տվել է առաջին ուժին։ Հա՞։ Եկեք պատկերացնենք։ Եվ երկրորդ ուժին այդ 100 մարդուց իր ձայնը տվել է 20 մարդ, և ևս երրորդ ուժին, այսպես, ևս 10 ձայն գնացել է երրորդ ուժին։ Հա, այսքան ուժեր են, երեք ուժ է հաղթահարել անցողիկ շեմը։ Ինչ է լինում 30 ձայնի հետ, դրանք տրվել են փոքր կուսակցություններին, 1%, 2,5%, 3,5% տարբեր համամասնություններով, նրանք չեն հաղթահարել անցողիկ շեմը։ Եվ եթե ձայների փոշիացման թեզը կեղծ լիներ, այս 30 ձայնը, որը դուք հիմա տեսնում եք, այս 30-ը, որը ոչ մեկի չի տրվել, չի բաշխվել, որովհետև շեմը ոչ մեկ չի հաղթահարել, սա բոլոր, օրինակ, մեր դեպքում 16 կուսակցությունների ձայներն են, այստեղ միտեղ պիտի մնար, ինչպես ասում է Կենտրոնական ընտրականը։ Չպիտի մասնակցի ոչ ձայների բաշխմանը, ոչ մանդատների բաշխմանը, բայց դա այդպես չէ, մանդատների բաշխման պրոցեսում այս 30 ձայնը ոչ միտեղ չի անհետանում։ Հիմա դուք ձեր էկրաններին տեսնում եք Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածով նախատեսված մանդատների բաշխման բանաձևը, ոչ թե ձայների բաշխման, այլ մանդատների բաշխման բանաձևը, այդ 101, հա, ուրեմն մանդատի բաշխման բանաձևը, որտեղ այս 70-ը դառնում է 100, հաշվարկի պրոցեսում դառնում է 100, որովհետև եթե ճիշտ լիներ այս թեզը, ապա Ազգային ժողովը պետք է ունենար 70 մանդատ և ոչ թե 101 մանդատ, 101 պատգամավոր, 70 պատգամավոր պիտի լիներ, այդպես չի։ Եվ այս բանաձևի համաձայն այս 30-ը բաշխվում է, այս 30-ը բաշխվում է այս ուժերի միջև, չի բաշխվում հավասարապես, բաշխվում է անհամաչափ, և 40 ձայն ստացածը ստանում է ահռելի տոկոս, բանաձևի համաձայն շուրջ 18 ձայն, 9 ձայն մոտ այսպես ստանում է էս մի ուժը և 4 մանդատ էլ ստանում է էս մի ուժը։ Այս ամենի արդյունքում բանաձևի հաշվարկով իրենք ստանում են 18 լրացուցիչ մանդատ, իրենք ստանում են 9 լրացուցիչ մանդատ և արդյունքում 58, 29 և 4 մանդատ էլ իրենք, 14 ձայն։ Սա է իրականությունը, սա է ձայների փոշիացումը, երբ այն ուժերը, որոնք չեն մասնակցում հաշվարկին, փաստացի իրենց ձայները տարալուծում են այս ուժերի միջև, ովքեր անցել են խորհրդարան, ամենաշատը տալով հենց նրան, ով զբաղեցրել է առաջի տեղը։ Իսկ եթե խոշորանային, պատկերն այլ կլիներ։